ազգային ժողովի մեծարգու նախագահ, խորհրդանական խմբակցությունների հարգելի ներկայացուցիչներ, հարգելի գործընկերներ, անվտանգության խորհրդի հարգելի անդամներ, երեկվանից մենք որոշակի լարվածություններ ունենք Արցախում և հայ-ադրբեջանական սահմանին, և ես ուզում եմ ձեզ տեղեկացնել իրադրության մասին և քննարկել, տեղեկացնել որոշակի որոշումների վերաբերյալ, նախ Արցախի խծաբերդ հին թաղեր հատվածում հարցակման են ենթարկվել մեր դիրքերը ադրբեջանական ստորաբաժանումների կողմից, որոշ տեղեկությունների համաձայն մասնակցություն են ունեցել նաև թուրքական հատուկ նշանակության ջոկատներ։ Հարցակումը տեղի է ունեցել այն պայմաններում, երբ ռուսաստանյան խաղապահները դեռևս չէին հասցրել տեղակայվել տվյալ հատվածում, և գրոհ է տեղի ունեցել մեր զինված ուժերի Արցախի պաշտպանության բանակի ստորաբաժանումները մարտի են բռնվել, դիմադրություն են ցույց տվել, արդյունքում մենք ունենք առնվազն 6 վիրավոր և կան այլ տուժածներ, որոնց վերաբերյալ տեղեկատվությունը ճշտվում է։ 3 արդեն մարտական գործողությունների մեկնարկից որոշ ժամանակ անց ռուս խաղապահ ստորաբաժանում փոքր մոտեցել է մարտական գործողությունների գոտի, որի արդյունքում մարտերը դադարել են, բայց որոշակի հատված հին թաղեր և խծաբերդ գյուղերը անցել են Ադրբեջանի հատուկ նշանակության ջոկատների վերահսկողության ներքո։ Այսօր առավոտվանից ռուսական խաղապահները ավելի մեծ ուժերով մուտք են գործել տվյալ հատված, և այդ հատվածում այս պահին իրավիճակը հարաբերականորեն կայուն է, առնվազն խաղապահների ներկայությունը այդտեղ որոշակի վստահություն է տալիս, որ հետագա էսկալացիայից խուսափելու շատ մեծ հավանականություն կա, և մեր առաջ բնականաբար խնդիր է այդ հատվածում իրավիճակը լիարժեք համապատասխանեցնել նոյեմբերի 9-ի հայտարարության համատեղ դրույթներին, որտեղ հստակ արձանագրված է, որ հայտարարության ընդունման պահից զորքերը մնում են իրենց դիրքերում շփման գծի երկայնքով, այսինքն այստեղ նրբությունը նրանում է, որ խծաբերդ հին թաղեր հատվածը գտնվում է Լեռնային Ղարաբաղի նախկին ինքնավար մարզի վարչական սահմաններից ներս, և հետևաբար լիարժեք այդ պայմանավորվածությունների տրամաբանությունից է բխում, որ պետք է գտնվի հայկական ուժերի վերահսկողության ներքո, որովհետև նոյեմբերի 9-ի դրությամբ այդ տարածքները եղել են հայկական ուժերի պաշտպանության բանակի վերահսկողության ներքո։ Իհարկե, անկախ ռուս խաղապահների ներկայությունից ադրբեջանական ուժերի երեկվա գործողությունները միանշանակ նոյեմբերի 9-ի հայտարարության համատեղ հայտարարության դրույթների խախտում են, և այսօր արտաքին գործերի նախարարությունը իր հայտարարությամբ հստակ արձանագրել է դա։ Իհարկե, ի՞նչն է պատճառը հապաղման, որ հարցակման պահին խաղապահները տեղակայված չեն եղել այնտեղ, դա առանձին քննարկման և վերլուծության նյութ է, բայց այս պահին ամենակարևորն այն է, որ խաղապահները բավական շոշափելի ուժերով մուտք են գործել տարածք, և որը պիտի բացառի հետագա առաջխաղացումը ադրբեջանական ուժերի։ Իհարկե, մեր ուժերը, պաշտպանության բանակի ուժերը նույնպես ներկա են այնտեղ, բայց խաղապահների ներկայությունը որոշակի վստահություն է տալիս, որ այնտեղ հնարավոր կլինի որոշակի կայունություն պահպանել։ Հաջորդ խնդիրը
որի հետ կապված առաջկայում մեզ պետք է որոշումներ կայացնել, կապված է Ղուբաթլու և Զանգելան շրջանների հետ կապված իրավիճակի հետ։ Այդ շրջանների վերաբերյալ իհարկե համատեղ հայտարարության մեջ որևէ հիշատակում չկա, որովհետև հայտարարության ստորագրման պահին այդ տարածքները մեծ մասամբ գտնվել են ադրբեջանական ուժերի վերահսկողության ներքո ցավոք, այսինքն ընդամենը փոքր հատվածներն են մնացել և այդ բանակցությունների ընթացքում եղել է ըմբռնում, որ այս հատվածներում պետք է տեղի ունենա սահմանների ճշգրտում։ Եվ հաջորդ իրավիճակը, որի շուրջ կարող է տեղի ունենալ որոշակի կամ առաջանալ որոշակի լարվածություն, հենց այս հատվածին է վերաբերվում, այստեղ նրբությունն այն է, որ մենք այդ հատվածով ունենք անցնող մեզ համար ռազմավարական նշանակության ճանապարհ, և այդ ճանապարհի կոորդինատների և սահմանների ճշգրտման հետ կապված կան որոշակի հարցեր, և երեք մինչև կես գիշերն անց Մոսկվայում պաշտպանության նախարարի մասնակցությամբ տեղի են ունեցել քննարկումներ, իրադրության լուծման մի քանի առաջարկներ և մի քանի տարբերակներ կան, և մենք առաջիկայում պետք է որոշում կայացնենք այդ տարբերակներից որևէ մեկի վերաբերյալ։ Իհարկե շատ կարևոր է նաև գերիների փոխանակման գործընթացը, և այստեղ էլ մենք որոշակի առաջընթաց կամ առաջընթացի լուրջ հնարավորություն ունենք, և այսօր վաղը պետք է կայացնենք կոնկրետ որոշումներ։ Կարևոր է նաև կուզենայի, որ տեղեկատվություն փոխանցեի նաև անվտանգության խորհրդին և մեր խորհրդանական գործընկերներին անհետ կորածների և զովածների մարմինների դուրսբերման գործընթացի վերաբերյալ, ներկայացնելու, թե որտեղ է հասել գործընթացը և առաջիկայում ինչ պրոցեսներ պիտի տեղի ունենան և ինչ անելիքներ ունենք այս խնդիրները հնարավորինս արագ լուծելու համար, և ինչպիսի վստահություն կա, որ մենք այդ խնդիրները կկարողանանք հնարավորինս արագ և էֆեկտիվ ձևով լուծել։ Սա է լինելու մեր այսօրվա քննարկումների շրջանակը։ Իհարկե Երևանից և ոչ միայն Երևանից արդեն բավականին երկար ժամանակ բնական լարվածությունների և որոշակի զարգացումների ֆոնին շատ մեծ ծավալներով ապատեղեկատվական հոսքեր են առաջանում, և սա իրապես սպառնալիք է ազգային անվտանգությանը, և մենք պետք է հասկանանք, թե ինչպես են կառավարում այս իրավիճակը, և շատ կարևոր է, որ այս քննարկմանը ներկա են նաև մեր ընդդիմության հարգելի ներկայացուցիչները, որպեսզի մենք կարողանանք ձևակերպել, թե այս պրոցեսի մեջ ինչպիսի անելիքներ ունենք։ Ես ուզում եմ շեշտել, որ այդ ինֆորմացիոն ահաբեկչությունը անհանգստացրել է նաև մեր ընդդիմադիր գործընկերներին, և ուզում եմ ասել, որ վաղ առավոտից նաև ընդդիմության ներկայացուցիչներից եմ ստացել զանգեր և ահազանգեր, որ այս կապակցությամբ պետք է շատ կոնկրետ քայլեր ձեռնարկվեն, ինչ նշանակում է, որ առնվազն որպես օրակարգ մենք կարող ենք սա ձևակերպել որպես ընդհանուր անելիք։ Համեն դեպս, ինչպես ասում են, չկա չարիք առանց բարիքի, համենայն դեպս այդ ինֆորմացիոն ահաբեկչությունը, որ երեկոյանից շատ մեծ ծավալներ ստացավ, համենայն դեպս կարող է դառնալ այն հենման կետը, որտեղ ընդդիմության և իշխանության ներկայացուցիչները կարող են ընդհանուր անելիքներ ձևակերպել և որոշումներ կայացնել, որոնք չեն ընկալվի որպես ընդդիմության կայացրած որոշում ընդդեմ իշխանության կամ իշխանության կայացրած որոշում
ընդեմ ընդդիմության եւ սա մի հարց է, որը մենք նույնպես ամեն դեպս մտքեր կփոխանակենք տեսնելու համար, թե մենք ինչպիսի անելիքներ ունենք այստեղ։ Ընդհանուր առմամբ ուզում եմ ասել նաեւ, որ իրավիճակը, որի մասին ես խոսեցի, համարում եմ կառավարելի, խուճապի մատնվելու կարիք չկա, պարզապես պետք է մենք կայացնենք որոշումներ, և մենք կկայացնենք իհարկե այդ որոշումները։ Այդ որոշումները կարող են լինել հարցեր առաջացնող, և մենք իհարկե պատրաստական ենք բոլոր հարցերին պատասխանել, և ամբողջ խնդիրն այն է, որ պետք է ճիշտ ներկայացնենք հանրությանը, թե որ որոշումը ինչի համար է կայացվում, և նաև իրավիճակները ինչի համար են ծագել։ Ու կապված հին թաղեր խցաբերդ հատվածի հետ ես ուզում եմ ասել նաև, որ ի սկզբանե եղել են որոշակի հակասություններ իրադրության գնահատման շուրջ այն առումով, թե նոյեմբերի 9-ի դրությամբ ով որտեղ է գտնվել։ Սա իհարկե գուցե ոչ հետաքրքիր, բայց կարևոր նրբություն է, որովհետև նաև սա կապ ունի իրադրության հետ, որովհետև կան տարբեր վարկածներ, տարբեր մեղադրանքներ, որ թե ով ամսի 9-ի դրությամբ որտեղ է գտնվել և ամսի 9-ից հետո որտեղ է հայտնվել։ Մենք պաշտպանության բանակը վստահ ենք մեր դիրքորոշումների և ճշմարտացիության վրա, և իհարկե մենք հետևականորեն կաշխատենք նաև դա մեր միջազգային գործընկերներին ցույց տալու, և իրադրությունը մեր ունեցած փաստարկների շրջանակում կառավարելու համար։